Կար Մինասյան, ի՞նչ է կարծում, ինչով կհանգուցալուծվի ստեղծված քաղաքական ճգնաժամը, հաշվի առնելով, որ ըստ էության տեսնում ենք, որ հայնիկի փրկության շարժումը տևական ժամանակ ցույցեր է անում, ակցիաներ է անում, սակայն արդյունքը ըստ էության չի երևում։ Ինչով եք սա պայմանավորում և ինչ հանգուցալուծում եք տեսնում ստեղծված իրավիճակում։ Ես կարծում եմ, որ հաղթանակը իհարկե մերն է լինելու, հանգուցալուծում լինելու հաղթանակը, հայրենիքի փրկության շարժման, կա ուղղակի մի խնդիր, որ ժողովուրդը պետք է բոլոր գիտական, բոլոր գիտակից մասամբ պետք է միանա այդ մեզ, որ կարողանանք հաղթանակը կրել։ Բայց չի միանում ժողովուրդը, ի՞նչն է պատճառը։ Ժողովուրդը շատ մարդկանց հոգսն է տարել, մի մասը նեղված են իրանց զոհված երեխաների, բարեկամների, երեխաների զոհված զինվորների, վիրավոր զինվորների ճակատագրով մտահոգված են, կարողացել են ազգի մեջ պառակտում մցնել, բաժանել երկու մասի սև ու սպիտակի, կարողացել են տարալուծել ազգին, կարծում եմ միանալու են, կգա այդ օրը, կմիանան և հաղթանակը կլինի։ Երբ է գալու այդ օրը, պարոն Մինասյան, որովհետև ժողովուրդն էլ է, չէ՞, հիասթափվում, անընդհատ։ Ես Նոստրադամուսը չեմ ուրացել, երբ է գալու, բայց գալու է անպայման, հավատացած եղեք, գալու է։ Պարոն Մինասյան, եւ որպես ազատամարտիկ կուզենայի նայեմ ձեր դիտարկումը, ինչով էր պայմանավորված Արցախյան երկրորդ պատերազմի նման ավարտը, որովհետև մենք 44 օր շարունակ մեզ կերակրում էին, որ մենք հաղթելու ենք, որ հաղթանակը մոտ է, անգամ վերջին օրը նոեմբերի 9-ի առավոտյան մենք գիտեինք, որ հաղթանակը մոտ է, բայց փաստորեն ֆիասկո ապրեց ամբողջ ժողովուրդը, ինչով էր պայմանավորված, որն էր պատերազմի ամենամեծ բացթողումը։ Նախ դա Արցախյան երկրորդ պատերազմը չէր, Արցախյան երրորդ պատերազմն էր, եթե այդպես եք նայում, որովհետև ապրիլյանը պետք է նաև հաշվի առնել։ Երկրորդը Արցախյան 44 օրերի ընթացքում մեզ ժողովրդին կարողացան մի ստով կերակրել, թե ամեն օր հաղթում ենք, դեպետ բարդվում ենք ամեն օր, կարողացան պառակտում մցնել ազգի և բանակի միջև, ժողովրդի և բանակի միջև, սին խոստումներով, կարողացան բանակին չսպասարկել այն ինչ-որ պետներ, բանակը եղավ միայնակ, և այն մարդիկ, ովքեր գնացին ճակատում, որպեսզի կարողանան կանգնել բանակի կողքին, չսպասարկեցին այն ամեն զենք զինամթերքը, որը պետք էր բանակին։ Եվ բնականաբար ստախոս իշխանությունները կարողացան ժողովրդին պառակտելով, բանակին չսպասարկելով այն ամենը, ինչ պետք է, կարողացան պարտություն կրել, ուրիշ ոչինչ չեմ կարողացել։ Ինչ վերաբերում է երկրապահին, ես երկրապահի անդամ չեմ, ես երկրապահի կապ չունեմ, բայց նաև շատ մեծ դերակատարություն եմ տեսնում նաև երկրապահի, որ երկրապահի շարքերը պետք է լքեն այն մարդիկ, ովքեր կանգնած են այս իշխանությունների կողքին, և պետք է միանան իրենց ժողովրդին, հասկանան, որ իրականում մենք պարտվել ենք, պարտվել է այս իշխանությունը, այս ղեկավարությունը, չի պարտվել բանակը, այլ իշխանությունն է պարտված, իսկ պարտված իշխանությունը պետք է հեռանա նորմալ մարդիկ գան իշխանության, որ կարողանան ղեկավարել։ Պարոն Մինասյան, որպես Սյունեցի, նաև Սյունիքի առաջ ծառացած խնդիրներին, մասնավորապես անվտանգության ինչ խնդիրներ կան այսօր Սյունիքում։ Ամբողջ Սյունիքի սահմանը երկկողմանի հսկվում է կամավորների կողմից, եթե չեմ սխալվում, Նախիջևանյան թևից հսկում է բանակը, Ձախի թևից ադրբեջանական կողմից հսկում են կամավորներն են հսկում, գյուղապետերը կազմել են ջոկատներ, հսկում են նաև իրենց գյուղերի տարածներն են նաև հսկում, պաշտպանում իրենց գյուղական տարածները, բայց քանի որ անողնաշար իշխանություն է, իշխանությունը ունակ չի այդ հարցերը լուծում տալի, ուստի ես կարծում եմ, որ այս պատճառներից մեկը դա է, որ իշխանությունը պետք է հեռանա, իրենք ունակ չեն, անողնաշար կենդանիներ են, այսպես կարող եմ բնութագրել նրանց, իրենց վարմունքը։ Սյունիքիս նոր տարածքների զիջումը ակնկալում եք։ Չլսեցի։ Սյունիքիս նոր տարածքների զիջումը ակնկալում եք։ Այդ հարցը կարող եք իրաց տալ, ինչ է նշանակում ակնկալում եք, նոր տարածք, ոնց որ ձեռք պիտի բերենք, ես էլ ակնկալում եմ ձեռք բերում, այսինքն հազնում նկատի ունեք, իսկ ստոր իշխանություններին ասեք, իրացից ամեն ինչ ակնկալում եմ, ամեն ինչ ի վիճակ են, ունակ են ամեն ինչի։ Իսկ նոր ռազմական գործողությունների վերսկսում հաշվի առնելով, որ թշնամին քնաշ չէ։ Թշնամին երբեք քնաշ չի, իհարկե ես չեմ կարող թշնամուս ոչինչ սպասել կամ ակնկալել կամ մտածել, թե ինչ է մտածում, թշնամի միշտ մտածում է իր հաղթանակը եւս մեկ անգամ ապացուցելու համար, ուստի այն սպասել թշնամիներից, որ կարող են հարձակվել թե ոչ, իրանք ամեն օր պատրաստ են դրան, իսկ մեր բանակին մենակ թողնել չի կարելի, մենք պարտավոր ենք դնել բանակի կողքին։ Խնդրեմ։